Ակնհայտ է, որ 10 տարի հետո մեքենաները լինելու են առանց վարորդ, հա, այսինքն անօթաչու թռչող մարդկել առանց ուղեղ, հա, ու իսկապես, այսինքն մեր ազգի առաջ շատ խիստ մարտահրավեր է, այսինքն աշխարհում 7 միլիարդ մարդ հայտնվելու է ոչ բանի պիտանի չլինելու, որովհետև ընդամենը 1% հերիք է, որպեսզի մեր սնունդը ապահովի, մի քանի տոկոս հերիքավոր սերվիստա, մի քանի տոկոսներ պետք է, որ այդ սարքավորները բաները նախագծի, մնացած մարդկանց ինչ անեն, հրացանը տան, իրար վրա քշեն, որ այդ մարդիկ իրար սպանեն, ես սա առանց կատակի եմ ասում, և մեր համար սա չելենջ է, այո, շատ մոտակա, հա, Աստվածանի, բայց աշխարհը դրան է գնում, Արա կարթակ, ինչ ասեմ, շատ քաղաքագետներ կան, որոնք այդ սաղ ամեն ինչը վերլուծում են, և մեր շանսը իմ կարծիքով, քանի որ բոլորը չեն կարող այն տեխնոլոգիական համայնքի մեջ մտնեն, մենք պետք է նաև այն նացած մասնագիտություններում մաքսիմալ կրեատիվ ցուցաբերենք, որ այդ կրեատիվը բերենք կպցնենք տեխնոլոգիական ոլորտին, որպեսզի մենք մեզ պիտանին ենք, աշխարհին պիտանին ենք, որ մեր ձեռը հրաչեն չտան, ասենք գնացիք կոտորվեք, էլի։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են և նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր և իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը և ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19 Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։